Միսկի խմբի միջնորդներն աշխատում են Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների միջև նոր հանդիպում կազմակերպելու ուղղությամբ, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան մանրամասնելով։ Հարցի շուրջ քննարկումներ են նախատեսված սեպտեմբերի 2-րդ կեսին Նյու-Յորքում կանալիկ ՄԱԿ-ի գլխավոր ՎՀ ժողովի ժամանակ։ Զախարովան եւս մեկ անգամ շեշտել է Ղարաբաղյան հարցը մնում է Ռուսաստանի արտաքին քաղաքականության գերակա ուղություններից մեկը։ Вместе с тем реализация предложенных посредниками мер зависит от доброй воле сторон конфликта. Եվ նույն ժամանակ ուզում եմ ընդգծել, որ համանախագահների ներկայացրած առաջարկների իրագործումը կախված է կողմերի բարի կամքից։ Մենք մեր կողմից անում ենք ամեն հնարավորը, որ իրավիճակը կայունացնենք եւ պայմաններ ստեղծենք տևական կարգավորման տանող բանակցությունները շարունակելու համար։ Նախագահ Ռեջեփ Էրդողանը Թուրքիայի թշնամի է որակել կանցլեր Անգելա Մերկելին, հորդորելով Գերմանիայում ապրող թուրքերին ձայն չտալ նրան սեպտեմբերին կանալիք խորհրդարանական ընտրություններում։ Բան դե Ալմանիայի բütün Գերմանիայում մոտ 1 միլիոն թուրք ընտրող կա, որ կարող է քվեարկել եւ փոխել այս իրավիճակը։ Ես կոչ եմ անում թուրք ընտրողներին ձայն չտալ այն կուսակցություններին, որոնք աջակցում են այս ագրեսիվ Թուրքիայի հանդեպ ոչ հարգալից քաղաքականությանը։ Հորդորում եմ ձեզ՝ մի լավ դաս տվեք առաջիկա քվեարկությամբ։ Պարտիդերե, գերեկտի դեստի վեր։ Նախորդին Անգելա Մերկելը հայտարարել էր, թե անհնարին է համարում Եվրամիության եւ Թուրքիայի միջև կապերի խորացումը, քանի դեռ պաշտոնական Անկարան ոտնահարում է մարդու իրավունքները։ ՆԱՏՕ-ի անդամ երկրների հարաբերությունները սկսեցին սրվել անցած տարվանից, երբ Բունդեսթագը ճանաչեց հայց ցեղասպանությունը։ Անցած տարվա հեղափոխության փորձից հետո էլ Բեռլինը մեղադրում է Անկարային ընդդիմության դեմ ապօրինի հետապնդումներ իրականացնելու, խոսքի ազատությունը ճնշելու մեջ քաղաքական ապաստան տալով Էրդողանի հարյուրավոր ընդդիմախոսների։ Պաշտոնական Թբիլիսին նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին արտահանձնելու պահանջով դիմումներ է ուղարկել մի շարք երկրներ, այդ թվում Ուկրաինա։ Գլխավոր դատախազության հաղորդմամբ Թբիլիսին այժմ այս հարցի շուրջ ակտիվ համագործակցում է պաշտոնական Կիևի հետ։ Նախագահ Պետրո Պորոշենկոն անցած ամիս զրկել էր Սաակաշվիլին Ուկրաինայի քաղաքացիությունից, պնդելով, թե նա ժամանակին չի հայտնել, որ իր նկատմամբ քրեական գործեր են հարուցվել։ Նախկին նախագահի դեմ Վրաստանում մի շարք ծանր մեղադրանքներ են ներկայացվել, ընդդիմադիրների դեմ հալածանքներից մինչև պետական միջոցների վատնում ու սպանության գործի կոչում։ Ինքը Սաակաշվիլին պնդում է, թե այս քայլերով Թբիլիսին ու Կիևն իրականում փորձում են դուրս մղել իրեն քաղաքական դաշտից։ Օդեսայի նախկին նահանգապետն այժմ գտնվում է Լեհաստանում, որտեղից և խոստանում է սեպտեմբերի 10-ին մտնել Ուկրաինա և պայքարել իր քաղաքացիությունը վերականգնելու համար։ Ադրբեջանի իշխանություններն ընդարձակել են Թուրան լրատվական գործակալության դեմ քննությունը հարկերից խուսափելու մեղադրանքով։ Ըստ այդմ իրավապահներն այժմ մտադիր են ստուգել գործակալության ոչ թե 2, այլ 7 տարվա գործունեությունը։ Վարչակազմը պնդում է, թե լրագրողները ավելի քան 20,000 դոլարի հարկ չեն վճարել։ Իրավապաշտպանները միջդեռ վստահ են, Ալիևն ուզում է փակել երկրում մնացած վերջին անկախ լրատվամիջոցը։ Ֆինլանդիայի հարավում գտնվող Տուրքու քաղաքում անհայտ մի անձնանակով հարձակվել է կենտրոնում զբոսնող անցորդների վրա։ Զոհերի մասին չի հաղորդվում, առայժմ հայտնի է, որ կան վիրավորներ։ Ոստիկանությունը կրակ է բացել կասկածյալի ուղությամբ, վերջինս ձերբակալված է։ Իրավապահները հորդորում են մարդկանց հեռու մնալ քաղաքի կենտրոնից։ Թայվանում սամուրայի սրով զինված մի տղամարդ փորձել է ներխուժել նախագահական պալատ, ծանր վնասվածքներ պատճառելով մուտքը հսկող ոստիկաններից մեկին։ Հաղորդվում է, որ հարձակվողը 51 տարեկան է, գործազուրկով գողացել էր սուրը հանցագործությունից րոպեներ առաջ, կոտրելով ռազմական թանգարանի ապակյա ցուցափեղկը։ Վերջինս ոստիկանությունում հայտնել է, թե զենքը վերցրել էր ինքնապաշտպանության նպատակով, իսկ նախագահական պալատ էր գնում իր քաղաքական դիրքորոշումները բարձրաձայնելու համար։ Թե կոնկրետ ինչ դիրքորոշման մասին է խոսքը, չի հաղորդվում։ Հարձակման պահին նախագահացային վենը շենքում էր և շարունակել է աշխատանքը, նա հանդես է գալիս Չինաստանից կղզու անկախացման օգտին և քննադատում է Պեկինի հետ մերձենալու փորձերը։